Ֆինանսների նախարարն էր հայտարարել, թե Հայաստանի տնտեսության մեջ որոշակի կղզիացում կա։ Վահե Հովանիսյանը հայտնել էր, թե շրջանառության հարկով աշխատող տնտեսվարողները իրար հետ են համագործակցում, ընդհանուր հարկման համակարգում աշխատողները միմյանց հետ։ Այդ երևույթն ըստ Հովանիսյանի որոշակիորեն զսպում է ընդհանուր տնտեսության զարգացումը։ Կղզիացումը, եթե կա, ապա սխալ քաղաքականության հետևանքով է։ Չի կարող լինի շատ լավ արդյունավետ քաղաքականություն և արդյունքում լինեն վատ հետևանքներ, վատ արդյունքներ։ Կառավարությունը ցանկանում է չեղարկել շրջանառության հարկի համակարգը կամ առաջարկել այլ ֆինանսների նախարարի ձևակերպմամբ ավելի լավ համակարգեր։ Գործադիրը հնարավոր է շահույթ հարկի փոխարեն կիրառի դիվիդենդի հարկ։ Այսինքն ստեյության շահույթ հարկով հարկելուն այն ժամանակ, երբ որ դիվիդենդ է տրամադրվում, ուրեմն սեփականատերերին, սա կարող էր որոշ չափով շահույթ հարկի հաշվարկման համակարգի հետ կապված որոշակի պարզություն մտցնել, բայց այստեղ էլ որոշակի խնդիրներ կան նաև մեր միջազգային պարտավորությունների հետ կապված։ Տնտեսվարողները նախընտրում են աշխատել շրջարկի համակարգում, քանի որ այնտեղ ավելի պարզեցված համակարգ է գործում։ Արդյունավետ կլիներ, եթե օրինակ գործարար շրջանակներին հրավիրեն քննարկումների և նաև փորձագետների, ովքեր կարող են ոլորտի վերաբերյալ իրենց տեսակետը հայտնել և ավելի օգտակար խորհուրդներ տալ։ Ֆինանսների նախարարի ձևակերպմամբ շրջանառության հարկի համակարգից դուրս են գալու նոտարական և փաստաբանական ծառայությունները։ Վերջնական տարբերակում, թե էլ որ ծառայությունները կառավարության հետ քննարկման արդյունքում կավելանան կամ դուրս կգան, պարզ կդառնա առաջիկայում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։